Սովորում ենք միասին։ Այսօր կսովորենք, թե ինչպես սովորեցնել երեխաներին, որպեսզի նրանք կարողանան տիրապետել ժամացույցին։ Առաջին հերթին նախ ծանոթացնում ենք թվերի հետ։ Երկրորդ փուլում բացատրում ենք սլաքների իմաստը։ Ես այստեղ չեմ դրել սլաք, որովհետև սրանք լամինացվելու են և մարկերներով են ուղարկվելու երեխաներին, որպեսզի նրանք կարողանան գծեն, անընդհատ մաքրեն ու գծեն, որպեսզի հեշտ սովորեն։ Հետո, երբ որ արդեն մենք կարողանում ենք տիրապետել փոքր սլաք, մեծ սլաքի գործողությունները և իմաստը, արդեն երեխան պետք է լիարժեք տիրապետի ժամը 1-ն է, 2-ն է, 3-ն է, փոքր ու մեծ սլաքներով։ Այնուհետև սովորեցնում ենք տվյալ թվերի անցկեսը։ Այսինքն մի հատ անցկեսը սովորում ենք բոլոր ժամերով, հետո անցնում արդեն անց 10, 20, 30, 40, այ այսպես ենք սովորեցնելու երեխաներին։ Միանգամից չենք ասում, դե ասա ժամը քանիսն է, եթե սա է, եթե նա է։ Տեսեք, ես թղթի վրա բոլոր թվերով գրել եմ, որպեսզի երեխան լիարժեք կարողանա տիրապետի։